Մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին, իսկ այսօր կզրուցենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան, նախ շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար, և թերևս առաջին հարցը կուզեմ առադառնանք այսօր Հայաստանի անվտանգային խնդիրներին, ինչ է կատարվում Հայաստանի պետական սահմանին։ Բոլորի ուշադրությունը սևեռվել է Սյունիքի վրա, սակայն Ադրբեջանը տարբեր կողմից, եւ Վայոցցորից, եւ Գեղարքունիքից հայկական սահմանները հատել է եւ գտնվում է մեր սուվերեն տարածքում։ Արդյոք պետք է ուշադրությունը կենտրոնացնել հենց Սյունիքի վրա, եւ որտեղից է մեզ վտանգ սպառնում այս պարագայում։ Մենք գարձում ենք, որ ոչ միայն Սյունիքից, այլ ամեն կողմից է վտանգ սպառնում, մենք մեր անվտանգությունը այսօր չկա։ Այսինքն, այն որ պատրաստի ժամանակ ասում են օդը բաց է, օդը փակ է, եւ այն մենք դեռ բաց ենք այս բանին։ Կուզեն օդային, կուզեն ցամաքային, ուզում են վեր արևելքից, կուզեն ուզում են արևմուտքից ներս դուրս են անում մարդիկ, ինչ որ օտար զինվորներ բանան, եւ ոչ բանակն է ինչ որ մի բան անում, ոչ արտգործ նախարարությունից ինչ որ բողոք ենք լսում, ոչ վարչապետից ինչ որ բան ենք լսում, ոնց որ թե մենք բաց սահմաններով ապրող երկիր ենք, ով ուզում է մտնում է, ով ուզում է դուրս է գալիս, ով ուզում ինչ ուզում է անում է։ Այսինքն մարդիկ գալիս են, ասում են հետ գնացեք, մարդիկ զանգում են կառավարություն, կառավարությունը ասում թե լավ, երեք իրենք ասում են հետ գնացեք, ուրեմն հետ գնացեք։ Այսպիսի վիճակ է հիմա մեր երկրում։ Սակայն այստեղ Սյունիք, Գեղարքունիք եւ այն աստիկ, հիմա իհարկե առաջի հերթին Սյունիքը վտանգված է, մենք դա գիտենք, որովհետեւ իրենց ծրագրերի մեջ ինչ որ կորիդոր բացելու բան կա, խնդիրը կա իրենք ունեն։ Իհարկե նաեւ Ալիևի խոսքերին պետք է լսել, նաեւ եթե հակառակ կողմը ինչ որ բաներ է ասում, նա պետք է լսել ու դրա հիման վրա ինչ որ բաներ մտածել։ Ինքը ասում էր, որ ժամանակին էլ միշտ ադրբեջանցի ասել են, որ բանը Սևանն էլ իրենցն է, Սևանի վրա միշտ աչք են ունեցել, Սևանը եւ Սյունիքը հատկապես։ Դե հետո մնացածն էլ միայն Երևանյան խանութն է մնում վերջ-վերջո, անգամ դա է չի մնում։ Եվ աչք ունեն, այսինքն դա մենք պիտի ի նկատի ունենանք։ Այստեղ հիմա կենտրոնացած ենք Սյունիքի վրա իհարկե։ Այստեղ մենք ամեն ինչը պետք է ոչ թե մագերեսային նայենք, ասենք կարող է փաթեթը, փաթեթավորումը ուրիշ լավ լինի, վատ լինի, մեջի բարունակությունը լրիվ ուրիշ բան լինի։ Կարող է փաթեթավորումը լավ է, մեջինը վատ է կամ հակառակը։ Դե եթե քաղաքականությունը սպառվում, եթե վերևների օղակում եք, մանավանդ երկիրը կղիգավանում, միտի դա ի նկատի ունենաք, կամ էլ մասնագետներ ունենաք։ Հիմի մենք կենտրոնացած ենք, կամ մեր ուշադրությունը կենտրոնացած է Սյունիքի վրա։ Հիմա կարող են այնպես լինի, որ բոքսերի նման ձախով ցույց է տալիս, բայց աչով է խփում, ու այդպիսի մի բան կատարվում է այդ, կամ ինչի են հիմա ադրբեջանցի կենտրոնանում են այդ տարածքի վրա, Սյունիքի վրա, կամ ասենք Ջերմուկ է ասվում, Գեղարքունիք է ասվում, եւ այլն, Վարդենիս։ Ինչի են ուզում հասնել։ Արդյոք դա մի հատ, երկու հատ տարածքի խնդիր է, մի երկու դիրք, կամ 3 կիլոմետր, 2 կիլոմետրի խնդիր է։ Ինձ թվում է ոչ, իհարկե 2 կիլոմետրի համար այսքան մեծ շուխուր չեր լինի։ Դա նշանակում է, որ հետին նպատակներ ունեն, ու դրա մասին պետք է մտածենք մենք շախմատի ժամանակ, մենք եթե քայլ անում դիմացին, մենք մտածես ինչի համար արեց, ինչի է ուզում գնա, ինչի մեջ է ուզում ինձ գցի։ Դրա համար այստեղ այդ նույն բանը պետք է մտածվի։ Հիմի տարբեր թեորիաներ կարանք մենք այստեղ հիմա դնենք, օրինակ կարող է ինչ-որ միջանցք են ուզում բացեն դրա համար, կարող է արդեն մեր ղեկավարության հետ համաձայնեցված են, մեզ էլ արդեն մեր ներսից էլ համոզում են, չէ՞, մեր կամ մեզ կամաց կամաց, մեկը ասում է ինչ-որ 4 համատ տարածքներ էր դրա համար պետք էր, մյուսը ասում է մենք այնտեղ արդեն դիրք չունեինք, բայց չեմ հասկանում այն սահմանի վրա, որտեղ մի քիչ այն գոմ բանը գա, թշնամին կանգնած է, ինչի պիտի ես դիրք չունենամ, նախ այնտեղից սկսեն, ինչի դիրք չունեինք մենք, կամ դիրքերը ինչին ազատ, ասում էին կամ դիրքը ազատ էր, դրա համար եկան մտան այդ դիրքի մեջ, ինչի ես ազատ թողնում, դու մեզ համար ես աշխատում, թե թշնամու համար ես աշխատում, պետք է հարցերը տա։ Բացի այդ հարցերից
մենք պետք է մի քիչ ավելի խորանանք, կարող է նաև ուրիշ նպատակներ լինի այս ամեն ինչի հետևում, օրինակ հիմա ընտրություններ կան, ընտրություններ լինելու են, չգիտենք իհարկե դա լինելու է թե չի լինելու, ամեն ինչ կարող է պատահել, կարող ես ընտրությունները խանգարելու համար է, խափանելու համար է այդ ամեն ինչը կատարվում, գուցե նաև իրար հետ համագործակցված են աշխատում այս երկու ղեկավարները, գամել հենց Ալիևին պետք է, որ ասենք այս կառավարությունը մնա, իրեն ձեռնդու են, որ մնա, և գուցե նաև այսպիսի սցենար էլ իրենք մտածել են, որ Ադրբեջանը մտնելու է Հայաստանի տարածք, հետո իրենք հետ են շպրտվելու Հայաստանի տարածքից, ու իհարկե դրանով բարձանալու է մայ այսօրվա վարչապետի բանը, դիրքը, կրեդիտը բարձանալու է, և հեշտությամբ դանելու է բանը, հաղթանակը ընդրությունների ժամանակ։ Սրանք բոլորը իհարկե թեորիաներ են, տեսական են այս ամեն ինչը, սակայն մենք պետք է դա մեզ ենք մտածենք դրա մասին, այդ ամեն ինչը կարող է լինի, քաղաքականության մեջը անհնարին բան չկա, ամբողջ աշխարհը կարծում է, որ Թուրքիան, Իսրայելը այն այնա պատրաստելու են իրար հետ, մեկ էլ մի տարի հետո, երկու տարի հետո պարզվում է, որ Թուրքիան և Իսրայելը ամենալավ կապերն են ունեցել այդ թվականներին, և ամենալավ գործարքներն են կնքել իրար հետ։ Տեսնում եք, որ բանը փաթեթավորումը և բանը պարունակությունը իրարից խիստ կարող են տարբերվել։ Եթե վերցնենք այն հանգամանքը, որ ադրբեջանցիները ներխուժել են Հայաստանի սուվերեն տարածք, և եթե մենք դիմադրություն ցույց տանք, և օրինակ երևարեինք մոտ 250 ադրբեջանցի զինվորականների, այս պարագայում հնարավոր էր պատերազմ սկսվեր, կամ դրանից դրդված ադրբեջանցիները փակեին Լաչինի միջանցքը, և նաև երկրորդ տարբերակում հնարավոր է արդյոք մենք կարողանայինք գերիների միջոցով հետագայում նաև նրանց փոխանակել Բաքվի բերդում գտնվող հայ գերիների հետ, ինչ եք կարծում։ Իհարկե, այդ ամեն ինչում դուք ճիշտ եք, և շատ հետաքրքիր է, որ ամբողջ պատերազմի ընթացքում, երբ որ ռուսը, երբ որ ՀԱՊԿ-ը մեզ դիմում էր, ասում էր կանչե մեզ, դիմի մեզ, անգամ դիմումի ձևը ուղարկվում էր այստեղ, որ ոնց պետք է դիմենք և այդն, մենք ասում էինք, մեր ղեկավարությունը ասում էր, չէ, մենք կանենք։ Երևի դա կհիշեք, ոչ մեկը չի կարա ասել, որ չեն ասել, որովհետև մեր կողմից միշտ ասվել է, մենք ինքներս կանենք, օգնության կարիքը չունենք, ասվել է միշտ, հաստրեցին այն վիճակին, որ արդեն համարի ամբողջ Ղարաբաղը կորցնում էինք, այն ժամանակ մեր ղեկավարություն նոր գլխի ընկավ, որ կարելի է դիմել, ասել, որ հա, մենք արդեն չենք կարողանում անենք, եկեք մեզ օգնեք։ Հետաքրքիր է, այդ պատերազմի ընթացքում օգնության այդ երկու ուժերին, Ռուսաստանը, Արանձին և ՀԱՊԿ-ը, օգնության չկանչած մեր ղեկավարությունը, այսօր մի 250 հատ ադրբեջանցի զինվոր է ներս մտել, գրագոցներ չեն եղել և այլն, և ՀԱՊԿ-ին դիմում ենք օգնության, բայց այստեղ խնդիր կա, ՀԱՊԿ-ը մեզ կարող է օգնի, եթե մենք հարցակման ենք ենթարկվել, բայց կրագոտ չի եղել, ոչ միջայոց Ալիևը խոսեց դրա մասին, ՀԱՊԿ-ը ասեց չի կարող միջամտել, որովհետև ոչ մի կրագոց անգամ չի եղել, մենք պատրաստ չենք մղել իրար հետ, դրա համար ՀԱՊԿ-ը ինչին պիտի օգնի, ինչ որ մի քանի մարդ եկել է մտել է այս մեր տարածքը, ՀԱՊԿ-ը պիտի հանի այդքանը, ոստիկաններ ուղարկի այնտեղ, ոստիկանները թողանեն այնտեղից, եթե չես ուզում պատրաստ, ինչ որ է, և հետաքրքիր է նաև Հայաստանի դիրքորոշումը, որ հրաման է դրվում այդ մեր զինվորներին, որ ոչ մի դեպքում չդիմադրեն, ոչ մի դեպքում չկրակեն, այդ պատճառով էլ չստացվի, թե չէ, այդ ոնց կլինի, որ սահման գոյություն ունի, այս կողմը իմ զինվորն է, այն կողմը այդ զինվորն է, և դիմացի զինվորը սահմանը անցնում է, մտնում է իմ կողմը, և ես ոչ մի բան չանեմ, չի կարող պատահել, այսօր, եթե Թուրքիայի կողմից ինչ-որ մեկը Ախուրյանով անցնի Հայաստանի տարածքը, հայ կամ ռուս սահմանապահները իրեն ամենալավ դեպքում թևերը կվոլորեն, կբարգացնեն գետնի, կամ ինքը կրակեն, կսպանեն,
միշտ էլ դենց է եղել, սովետական ժամանակ էլ դենց է եղել, անգամ սովետական ժամանակ ավելի վատ էր, մի անգամից կրակում էին, ով որ գալիս էր, չէին նայում, թե կարող էս մարդը թուրքերից փախտում է, գալիս է օգնության եւ այն, մի անգամից կրակում է, իսկ այստեղ զինվորը չի կրակում, իր կողմը ներխուժած զինվորը, այսինքն սա ամեն ինչ աբսուրդիստանի է, վերածված, մենք աբսուրդիստանում ենք ապրում այսօր, եւ քանի որ դու չես թողնում, որ զինվորը կրակի, այնտեղ ինչ որ ընթարում լինի, դու այն հապկին չես կարող կանչես իրականում օգնությանը, այսինքն դա ինչ ձևակերպություն է, ես չեմ հասկանում, պատերազմի ժամանակ դու չկանչեցիր ոչ մեկին, սակայն այսօր ոչ մի կրակոտ չկա, դու դիմում ես հապկին, և ամբողջ աշխարհը բան է անում, կամ հատկապես ամբողջ հայ ժողովուրդը, տեսեք, մենք դիմեցինք հապկին, ու հետո գուցե նաև դրա համար, որ ասեն, թե տեսեք, հապկը չկա մեզ օգնության, իսկ հապկը ինչի պիտի գա քեզ օգնության, որովհետև օգնելու բան չկա այստեղ։ Պարոն Լոկմագեզյան, հապկի անդամ երկրներից մի քանիսը, հենց օրինակ կվերցնենք Բելարուսիան, շատ լավ հարաբերությունների մեջ է Ադրբեջանի հետ, շատ հաճախ նույնիսկ նախագահը խոսում է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ լավ հարաբերությունների եղբայրության մասին, արդյոք այս պարագայում, եթե որոշակի կրակոցներ լինեն, գործողություններ լինեն, Բելարուսիան կկռվի իր եղբայրպետության դեմ։ Շատ ճիշտ եք, սակայն դե յուրը պետք է օգնեն, եթե չօգնեն, իրենք արդեն մեղավոր կլինեն, Հայաստանը կարող է ինչ-որ ուրիշ բաներ ասի, խոսի, դուրս կա հապկից և այլն, չնայած Հայաստանի համար լավ կնի, դուրս կա, վատ կնի, դուրս կա, այդ ուրիշ խնդիր, բայց տեսեք, այդ նույն բանը, օրինակ Աֆղանիստանի պատերազմի ժամանակ էլ եղավ դեպքեր, որ ասենք սովետական բանակում մուսելման զինվորներ կային, և խնդիր եղավ, և մուսելման զինվորները ռուս կամ բելարուս և այն զինվորների հետ ընդհարումներ ունեցան, իրար սպանեցին և այն, որովհետև չէին ուզում իրենց բանը կրոնագիցների դեմ բանը պայքարեն, պատերազմին և այն, այդպիսի բաներ կարող է լինի, խնդիրը ոչ թե իհարկե այստեղ զինվորի խնդիրն է, դա ներքին բան է, այլ պետությունը եթե օգնություն չուղարկի, դա արդեն ավելի լուրջ է, սակայն նույն բանը մենք կարող ենք տեսնենք նաև ուրիշ բաներում, միություններում, օրինակ ՆԱՏՕ-ի մեջ կարող է այդպիսի բան առաջանա, հիմի օրինակ մենք բաներ ունենք նաև մարդիկ, խմբակներ, որոնք մեզ ուզում են համոզեն, որ Ռուսաստանի հետ մենք մեր հարաբերությունները խզենք, այս պազան հանենք այստեղից, և Ամերիկայի հետ համագործակցենք, Ամերիկան մեզ կօգնի, հիմա հետաքրքիր է, եթե մենք Թուրքի հետ գործ ունենանք, Թուրքիայի հետ ուղղակի, Ամերիկան ում պիտի օգնի, մեզ պիտի օգնի, նա ըստ ՆԱՏՕ-ի, ըստ ՆԱՏՕ-ի պայմանների իրավունք չունի այդպիսի բան անելու, ոչ մեկը իրավունք չունի այդպիսի բան անելու, անգամ Հունաստանը պետք է Թուրքիային օգնի մեր դեմ իրականության մեջ, հիմա Հունաստանն էլ ինչ կան է, դա էլ ուրիշ խնդիր է, սակայն այնուամենայնիվ դե յուրո Ամերիկան օրինակ ստիպված է Թուրքիային օգնելու, ոչ թե Հայաստանին օգնելու, ինչի՞ պիտի Հայաստանին օգնի, Հայաստանը իր բանը չէ, իր պարտնյորը չէ, բայց Թուրքիան իր պարտնյորն է, և ամենակարևոր պարտնյորներից մեկն է, և դրա համար էլ ասում եմ, սկսվում է լասցի, ոչ Թուրքիան կհրաժարվի Ամերիկայից, այսինքն այդ բաները չեն խզբի, ոչ էլ Ամերիկան կհրաժարվի երբեք Թուրքիայից, դա չի լինելու, մենք իզուր հույսեր չփայփայենք, որովհետև միշտ էլ այդ մտածումները կա, թե շուտով Թուրքիան քայքայվելու է, շուտով Ամերիկան Թուրքիային, Ամերիկան է քայքայելու Թուրքիային, կամ Թուրքիային հանելու են ՆԱՏՕ-ից, կամ Թուրքիան ՆԱՏՕ-ից դուրս գալու համար, հիմար պիտի լինի Թուրքիան ՆԱՏՕ-ից դուրս գալու համար, որովհետև շատ մեծ մեջք է իր համար ՆԱՏՕ-ն, ամեն ինչ ինչ-որ անում է ՆԱՏՕ-ին մեջքը տալով է անում, եթե ասենք, որ ինչպես ասացինք, Հայաստանի դեմ մի բան անի, Հայաստանը պատերազմ հայտարարի Թուրքիայի դեմ, ՆԱՏՕ-ն պիտի օգնի Թուրքիային, իրավացի է թե իրավացի չէ, դա ուրիշ խնդիր, եթե պատերազմ եղավ Թուրքիայի և Հայաստանի միջև, և հայկական զորքերը մտան թուրքական տարած, վերջ, ՆԱՏՕ-ն պիտի օգնի Թուրքիային, ով ուզում է իրավացի լինի, այդ պատճառով այդ հատկապես Ամերիկամետները նաև մի ուրիշ վտանգ են
մեզ համար այս տեղ ներկայացնում, որովհետև Թուրքիան մի հատ վախ ունի, դա էլ ռուսն է, եթե ռուսը ես 30 տարվա մեջ այստեղ չլիներ, Թուրքիան վաղուց մեր հրապարակում կանգնած էր թուրքական զինվորը։ Տեսականորեն վերցնենք, որ ՀԱՊԿ անդամ երկրները Ադրբեջանի ներխուժման դեպքում Հայաստանի սուվերեն տարած հրաժարվեն իրենց պարտավորություններից, այս դեպքում նաև օրինակ Ռուսաստանը հրաժարվի, հաշվի առնելով օրինակ իշխանությունների հետ ներկա իրավիճակը, գուցե հնարավոր է նաև նեղացել են ներկա իշխանություններից կամ այլ պատճառ կա, այս դեպքում եթե Հայաստանը լիովին մենակ մնա, ինչ է լինելու այս պարագայում։ Այնուամենայնիվ մեզ պիտի օգնի Ռուսաստանը, որովհետև Ռուսաստանի հետ թե ՀԱՊԿ-ի միջոցով մենք պայմանագիր ունենք, թե Ռուսաստանի հետ հատուկ պայմանագիր ունենք, Ռուսաստանը որ պիտի օգնի, իսկ մնացածը գոգնեն, չոգնեն, արդեն վերջի վերջո, եթե ՀԱՊԿ-ն էլ օգնի եւ այլն, այդքան մեծ գշեր չի ունենալու մնացածի օգնությունը, հիմնականը Ռուսաստանի օգնությունն է լինելու։ Գիտեք ինչ, միշտ էլ բողոքներ են լինում Ռուսաստանի դեմ, Ռուսաստանը բավականաչափ մեզ չի օգնում, սենց է անում, մենց է անում, մեզ դավաճանում է, չի գիտեն։ Տեսեք, Ռուսաստանը, ինչպես նաև մի քանի ուրիշ պետություն, որոնց անունը ես նշելու եմ հիմա, նրանք մեր բնական պարտներներն են։ Ռուսաստանին, ինչքան մենք Ռուսաստանի կարիք ունենք, Ռուսաստանը մեր կարիք ունի։ Քիչ առաջ, որ ասեցի, այդ կողպի գիտեր ունենք էստեղ, Ռուսաստանին շատ պետք ենք մենք այդ կողպի գիտերով։ Ռուսաստանից բացի մենք պետք ենք նաև Իրանին։ Իրանը արդեն մի քանի անգամ խոսել է այդ առումով, Իրանը մեծ վախ ունի, որ մենք հայերս կհամաձայնվենք, թե ինչ որ մի հատ կորիդոր կտանք։ Եթե կորիդոր տանք, որտեղից էլ որ մենք տանք այդ կորիդորը, դե Սյունիքից պիտի դվացնենք, Երևանի վրայով ոչ են գնալ գալու, որտեղից որ տանք, Մեղրի կամ Արևի ավելի հյուսիս եւ այլն, մենք փաստորեն կտրելու ենք մեր երկիրը առաջերտին, հարավը հյուսիսի հետ, մենք կտրելու ենք մեր երկիրը, որովհետեւ այնտեղ այդ արևելքից արևմուտք կտրվելու է, եւ մենք ինչ որ բաներով, պայմաններով պիտի անցնենք մեր երկրի մի մասից մյուս մասը, լինելու ենք այն վիճակում, ոնց որ մինչեւ այսօր, այսօր էր եւ է Ադրբեջանը Նախճեվանի հետ, կտրված է, չէ, երկու մասը, իրենք ինչ որ ուրիշ տեղերով են պտտվում, հիմա մենք այդպես ենք լինելու, եւ ոչ միայն մենք ենք կտրվելու, այլ Պարսկաստանն է կտրվելու, եւ Պարսկաստանը չի ուզում այդ բանը, եւ առաջերտին մեր բնական պարտները արդեն պայմանագիր չունենք իրենց հետ ռազմական, բայց բնական պարտները լինելու է Իրանը։ Բացի այդ, կա Չինաստանի խնդիրը այստեղ։ Տեսեք, ամենասկզբում ես ասացի, որ այս ամեն ինչ ուղղված է ոչ թե մեր դեմ, մենք փոքր ձուկ ենք այստեղ, այլ հարաճի երթին Ռուսաստանի դեմ, սակայն ոչ միայն Ռուսաստանի դեմ, այլ այս արևելյան բլոկի դեմ, որոնք բնականորեն իրար հետ համագործակցում են, որի գլխավորը եթե Ռուսաստանն է, երկրորդը Իրանն է, երրորդը Չինաստանն է, այսինքն այս երեք պետությունները խնդիր ունին արևմուտքի, կամ էլ արևմուտքը ավելի ճիշտ խնդիր ունի այս երեք պետությունների հետ, որին կարող ենք գումարենք նաև Հնդկաստանը, որը խնդիր ունի Պակիստանի հետ, որ Պակիստանը հենց այս կողմի մարդն է, օրինակ Թուրքիայի մարդն է, մեզ պատրազմի ժամանակ էլ մենք դա շատ լավ տեսանք, եւ դրա համար ավտոմատ կերպով բանը Հնդկաստանը դառնում է մեր պարտները նաեւ, մեր կողմնակիցը, Հնդկաստանը չի ուզենա, Չինաստանը չի ուզենա, որ Հայաստանը քայքայվի, ինչ որ մի մասեր պոկեն Հայաստանից եւ այլն, այս ամեն ինչ ինչ որ կատարվեց, այս չորս պետությանը դուրս չեկավ։ Իսկ առաջիկայում ինչ կանխատեսումներ ունեք Հայաստանի արտաքին քաղաքականության, ներքին քաղաքականության, ինչպես նաև տարածաշրջանում Թուրքիայի ներգրավվածության մասով։ Տեսեք, ես վախեր ունեմ։ Վախեր ունեմ նաև մեր կառավարությունից, եւ գիտեք ինչ, ես միշտ ասել եմ, ես իրականում չեմ վախենում Թուրքից։
Ես վախենում եմ հայից։ Ոչ միայն այս մեր բանից, այս մեր կառավարությունից, որի մասին կարելի է խոսել ուրիշ բաներ կան այստեղ, սակայն դեսեք թուրքը, թուրքի աղվեստությունը եւ հայի միամտությունը կա այստեղ։ Թուրքի այդ ջանասիրությունը եւ հայի հանգստությունը։ Կարծեք թե մենք այնպիսի տեղ ենք ապրում, Շվեյցարիա լինի մեր հարևանը, Ֆրանսիա լինի մեր հարևանը, Լյուքսեմբուրգ լինի մեր հարևանը, այնպես արխային, խորովածներով, բաշակաճարերով ապրում գնում ենք, այդ ընթացքում եկեք տեսնում ենք, որ ինչ-որ մի օր մեր հարևանը ահագին գործ է կատարել, ահագին աշխատել է եւ մեր գլխին ինչ-որ մի բան է բերում։ Սակայն այս մեր կառավարությունը ավելի վատ եւ ինչ որ եկավ մեր գլխի մինչեւ այսօր, այս կառավարության պատճառով եկավ, մեր իշխանության պատճառով եկավ։ Սակայն ես վախենում եմ, որ էլի ինչ որ մի բաներ են գալու, որովհետեւ տեսեք, դրա ամենաբարձ բանը ցուցանիշը, մեզ այդ բանը, որ ցույց է տալիս, կաս, որ կասկածի տեղի տեք է տալիս, Էրդոան օրինակ մի քանի ամիս առաջ խոսեց սահմանների բացման մասին, իսկ Թուրքիան ինքը, որ սահմանները պահպանել էր, առաջի օրվանից դրել էր 3 պայման եւ մինչեւ այսօր չի փոփոխված իր պայմանները, կան ուրիշ բաներ եւ այն եւ այն, բայց հիմնական 3 պայմանն է. հայերը Ղարաբաղը պիտի դադարեն, ցեղասպանության պահանջադիրությունից պիտի հրաժարվեն եւ Ղարսի պայմանագիրը ընդունեն, այսինքն այսօրվա սահմանները Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ։ Ամենադժվարը Ղարաբաղը հանձնելն էր, որ կատարվեց։ Մնացած երկուսը՝ մի A4 ֆորմատի թուղթ եւ մի ստորագրություն։ Մի ռոբե խնդիր է, մի ստորագրություն։ Եթե երկրի ղեկավարը, մեր երկրի ղեկավարը այդ ստորագրությունը տնի, ուրեմն վերջացա, թուրքերի պայմանները կատարված կլինեն եւ թուրքերը սահմանները կբացեն, հանգիստ կբացեն, ամեն ինչ ստացան։ Եվ ես նրանից եմ վախենում ավելի շատ։ Անգամ ասենք կորցրած տարածք էլ կարող եք հետ բերեք, բայց այդ բանը, ստորակրությունը հետ բերել արդեն անհնարին կլինի, որովհետև պայմանագիրը կընդունես դու։ Եվ մենք 30 տարի դրա դեմ կանգնում էինք, Հայաստանի ոչ մի ղեկավար չէր ընդունում, բայց այս ղեկավարից ես վախենում եմ։ Եվ ինչ որ, քանի որ ամեն ինչ սիմվոլներով է գնում, ես վախենում էի ապրիլի 23-24-ից եւ մայիսի 19-ից։ Այս մայիսի 19-ը թուրքերի համար շատ կարեւոր օր է եւ շատ մեծ հաջողություն կլինի, որ այդ օրը ստորագրվի դա։ Հիմի տեսնենք, իհարկե այս բաները դոգմաներ չեն, կարող են փոփոխվեն եւ այլն, ինչպես որ ասեցինք, թուրքերը ուզում էին Ղարաբաղում մայիսյան այդ դեպքերի ժամանակ փետրվարին ինչ որ բան անի, մեջ ստացվեց ապրիլին արեց, ինչ տարբերություն, գալը փոփոխվեն։ Հիմի մենք էլի մի ժամկետ ունենք մինչև հունիսի 20-ը, մինչև ընտրությունները, մինչև ընտրությունները շատ բան կարող է պատահեն, մինչև ընտրությունները կարող են ինչ-որ բաներ կան մեր գլխին։ Եվ ես կարծում եմ, որ Ալիևի այդ շտաբողականության մեջ էլ տեսնում եմ դա, գուցե դա է, որ ինքը ամեն օր խոսում է Միջանցկի մասին, Զանգեզուրի մասին, չգիտես ինչ, այս կողմից զինվոր է մտցնում, այն կողմից զինվոր է մտցնում, մի բան խառնում է եւ այլն, մինչեւ ինչ-որ ցայտմոտի մեջ է, այսինքն ժամկետ ունի, մինչեւ հունիսի 20-ը ուզում է ինչ-որ բան ավարտած լինի, սակայն սա ես չգիտեմ ընդրություն է։ Եվ դեսնեմ, որ օրինակ մինչև 19-ը չհաջողացրին, մայիսի 19-ը չհաջողացրին, կարող այնպես լինի, որ որոշեն լավ, ուրեմն մենք գնանք ընտրությունների, եթե մայիսի 19-ը մինչև 19-ը ստորակրվի, կամ մինչև ամսվա վերջ ասենք ստորակրվի, ես կարծում եմ, որ այս իշխանությունները այլևս իրենց գործը կատարած են եւ ընտրությունների վրա շատ չեն կենտրոնանա, սակայն եթե չհաջողացնեն մինչև բանի վերջը,
ամսվա վերջը։ Կարող է այնպես լինի, որ B պլանը աշխատի եւ ժամանակ ունեն պատրաստվելու ամբողջ իրենց ռեսուրսներով կմտնեն այս ընտրությունների մեջ ու կփորձեն վերարտադրվել այն ժամանակ արդեն չգիտեմ թողողն այս երկրից։ Պարոն Լոկմագոզյան, շնորհակալ ենք ձեզ բովանդակալից հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք թուրքագետ Տիրան Լոկմագոզյանի հետ։ Կհանդիպենք։